Դարձյալ թախծաժպիտ մի առավոտ, հրաժեշտի տխուր և ուրախ պահեր։ Այսօր Նինոծմինդայի թիվ 1 հանրային դպրոցում տոնական տրամադրություն էր թևածում։ Օդում ալիքվում էր երգն ու երաժշտությունը։ Առիթը մեկն էր՝ դպրոցը ճանապարհելու էր իր հարկի տակ 12 տարի սովորած 87-րդ շրջանավարտներին։ Շուրջբոլորը տիրում էր բարձր տրամադրություն։ Շնորհավորանքի խոսքով հանդես եկավ կրթօջախի տնօրեն Դիանա Թումասյանը։ Բարեմաղթելով շրջանավարտներին հիշարժան օրվա առթիվ ցանկացավ ուսումնական նոր շեմերի նվաճումներ, ձեռքբերումներ կյանքի նոր բացված էջերում։ Ողջունում եմ բոլորին։ Այսօր մեր դպրոցը մարդաշատ է, տոնական տեսք ունի։ Թևածում է երաժշտությունը։ Այս ամենը, համոզված եմ, ալեկոծում, հուզում է մեր շրջանավարտներին։ Չէ՞ որ նրանց համար հնչելու է դպրոցական տարիների ավարտը ազդարարող զանգը, վերջին զանգը։ Վերջին զանգի ղողանջները պատգամում են լինել խոհեմ, հավասարակշռված, որ կարողանան ճիշտ գնահատեն իրավիճակներն ու երևույթները։ Սիրելի շրջանավարտներ, դպրոցական տարիների սխալները կարելի է ուղղել, բայց հետայսու թույլ տված սխալները կարող են լինել ճակատագրական և ետդարձի ճանապարհը փակ։ Ուստի խորհուրդ եմ տալիս սթափ դատողության դիմակայել փորձություններին, հաղթահարել դժվարությունները և վայելել սեփական ուժերով ձեռք բերածի բերկրանքը։ Ոչ ոքին ոչինչ միանգամից ու հեշտությամբ չի տրվում։ Միշտ հիշեք, ծովը բաղկացած է կաթիլներից։ Ապրեք այնպես, որ երբ տարիներ հեռավորությունից հետադարձ հայացք կգցեք ձեր ապրած ճանապարհին, ինքներդ ձեզ դատապարտելու, ձեր արած քայլերից ամաչելու ոչ մի առիթ չունենաք։ Հաճելի է, որ ունենք 8 ոսկե մեդալակիր։ Հպարտանում ենք նրանցով։ Եվ ահա նրանք։ 12-րդ Ա դասարան՝ Մելանիա Մարաբյան, Գալինա Մանվելյան, Մարինա Կազարյան։ 12-րդ Բ դասարան՝ Ծովինար Տերտերյան, Անի Ենգիբարյան, Մարինե Նորսոյան, Նաթելա Մզիկյան և Սոնյա Գրիգորյան։ Սոնյա Գրիգորյանին նաև ուզում եմ շնորհավորենք այն առիթով, որ Սոնյան արդեն ընդունվել է գրանտով ամերիկյան համալսարանը։ Շնորհավորում եմ։ Շրջանավարտների համար կարևոր այս օրը ավարտականների հետ կիսեց քաղաքապետ Անի Մոսոյանը, քաղաքապետի տեղակալ Արմեն Բդոյանը, սպորտի և մշակույթի ծառայության պետ Լևոն Վարդանյանը, ռեսուրս կենտրոնի աշխատակիցները, կրթարանի ուսուցչական անձնակազմը և ավարտականների ծնողներն ու բարեկամները։ Սիրելի շրջանավարտներ ջան, ես հույս ունեմ, որ ձեր մի 80%-ը գոնյա կկարողանա այն գիտելիքներով, այն հմտություններով վերադառնա մեր տարածաշրջան, որ մենք ունենանք հիշելու օր, որ մի օր ձեզ ճանապարհ դրինք և ահա ձեզ ընդունում ենք։ Բարին ձեզ հետ, քանի որ ապագան դուք եք կերտելու, հենց դուք եք կառուցելու այն ամենը, ինչի սպասելիքներ որ ունեն այսօր հավաքվածները։ Մեր առողջապահությունը, կրթությունը, մշակույթը, ամեն ինչը ձեր ձեռքում է, այնպես որ ձեզ փայլուն ապագա, լավ կրթություն և ամենակարևորը լավ մարդ դառնաք, լավ ընտանիքներ ունենաք։ გილოცავთ ბავშვებო სკოლის დამთავრებას. სუმთლად პაწაწილები მოგიყვანეს თქვენმა მშობლებმა სკოლებში და დღეს უკვე დიდი გოგონები და დიდი ბიჭები ასრულებთ სკოლას. გადადიხართ ცხოვრების იმ ასპარეზზე, სადაც უკვე დედები და მამები აღარ გყავთ. სრულიად მარტო უნდა წარუძღვეთ ცხოვრების გზას. გისურვებთ ყველა თქვენი ჩანაფიქრის ასრულებას, ყველა თქვენი ჩანაფიქრის მიღწევას, წარმატებებს გისურვებთ ცხოვრების ახალ ეტაპზე. გილოცავთ კიდევ ერთხელ. Սպասում ենք մենք կանչին վերջին զանգին, բայց դժվար դասերը մեր կյանքի, էլ ոչ ոք չի հուշելու մեզ, կարոտով եմ հիշելու ես իմ օրերն անգին։ ղելոշի, խմերթ մամորգունա, դարիմ զիանի, թունցամ թավարի, չեմ ֆիսի սարիս, ռոմ չեմ երի, արս քրիստիանի, երթքուլ է բադախտի սիղվարուլի, ծմենայի մեդի, գաղձև սուլշի, մաշին բորոտի, վերազդակ վակլებს, թուգիկ վեքնեբա, քարթուլի սուլի։ Կրթօջախում ստացած առատ գիտելիքներով 12-րդ դասարանցիներն իրենց երախտիքի խոսքը հայտնեցին սիրելի ուսուցիչներին, շնորհակալություն հայտնեցին իրենց կրթելու, դաստիարակելու եւ կյանքի նոր շեմ հասցնելու համար։ Մեծ է նաեւ դասղեկներ Աշխեն Մարաբյանի, Սուսաննա Արզումանյանի ներդրումը նրանց կրթելու հարցում։ Այսօր Նինոծմինդայի համար առաջին հանրային դպրոցում հնչեց վերջին զանգը։ 87-րդ շրջանավարտները իրենց բարի երթը ասեցին իրենց կրթարանին։ Ցանկանում եմ ես նրանց առողջություն, խաղաղություն աշխարհին եւ հաջողություն իրենց բոլոր երազանքներում։ Ահա եկավ օրը այս, պետք է ձեզնից հեռու գնանք, ճամփաներով հեռանանք, բայց հոգով միասին մնանք, ուրախության արցունքն աչքերին, սիրելի դասեք մեր թանկագին, վերջին հնչում մեր զանգի, դուք այսօր հնչեք, մեզ դեպի նոր կյանք դուք ճանապարհեք, ու կգան նոր սերունդներ, սրտերում մեծ սեր, սովորելով կյանքի մասին դասեր։ Եվս մեկ սերունդ ճանապարհվեց դեպի կյանքի մեկ այլ, ավելի պատասխանատու, դժվարություններով լի շրջան, որտեղ ամեն ինչ այլ կլինի։ Չեն լինի մանկական գժությունները, չեն լինի դասարանական անհոգ օրերը։ Այս ամենին կփոխարինի գեղեցիկ ու բովանդակալից մի աշխարհ, որտեղ նպատակը կլինի պիտանի մարդ դառնալը։ Այսօր մեր վերջին զանգն է, մենք բոլորս հուզված ենք եւ ուրախ ենք եւ տխուր։ Ուզում եմ նախ շնորհակալություն հայտնել այս դպրոցի ամբողջ անձնակազմին, մեր ամբողջ այս 12 տարիները ուրախ եւ հաճելի դարձնելու համար, ինչպես նաեւ ուզում եմ ավարտականներին ցանկանալ նորանոր հաջողություններ, թող բոլոր նրանց նպատակներն ու երազանքները կատարվեն։ Այսօր Նինոծմինդայի թիվ 1 հանրային դպրոցի ավարտական օրն է, 87-րդ սաներն ենք, արցունքախառը հուզված կանգնել ենք, փորձում ենք մեր սրտի խոսքը հղել մեր սիրելի դասընկերներին եւ ուսուցիչներին, շատ կկարոտենք մեր շատ հարազատ դարձած բնօրրանը։ Եղանակը շատ լավ է մեր բախտից, ինչի պատճառով շատ ուրախ ենք, տրամադրությունները ավելի բարձր, փորձել ենք հնարավորինս ամեն ինչ լավ հունի բերել, կներկայացնենք, կտեսնեք, հուսով եմ ձեզ ևս դուր կգա։ Բոլոր ավարտողներին ցանկանում եմ քաջառողջություն, կանաչ ճանապարհ, դեղին արև, կապույտ երկինք, եւ ովքեր պատրաստվում են ընդունվելու, նրանց հաջողություն այդ գործընթացում եւ բոլորի նպատակների իրականացում։ Միջոցառման ավարտին հնչեց վերջին զանգն ազդարարող երգը։ Շրջանավարտները հրաժեշտ տվեցին սիրելի համադասարանցիներին, ուսուցչուհիներին, երկրորդ տուն դարձած կրթօջախին։ Բարին ընդ ձեզ, սիրելի շրջանավարտներ, թող ձեր ուղին լինի հարթ, առանց խոչընդոտների։ Քայլեք միշտ առաջ և թող բոլոր տեսակի ձեռքբերումները դառնան ձեր կյանքի ուղեկիցը։